Հայտնաբերվել է ապօրինի պահվող զենք և ռազմամթերք, այդ թվում 3 հատ ձեռքի գնդացիր, 7 հատ AK-74 տեսակի ինքնաձիգ, 2 հատ SVD տեսակի դիպուկահար հրացան, 3 հատ տարբեր տեսակի հրացաններ, 2 հատ ատրճանակ և ռազմամթերք հանդիսացող տարբեր տրամաչափի մեծ քանակությամբ փամփուշներ։ Այս ռազմամթերքը, որ կարող էր թերևս սահմանային մի դիրքի բավարարել, գտնվել էր 4 տարի առաջ Արարատի մարզի Մղչյան գյուղի գործարանում, որը թեև այլ մարդու անունով է ձևակերպված, սակայն ըստ իրավապահ ների փաստացի պատկանում էր նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանին։ Ապօրինի կերպով հրազեն և ռազմամթերք ձեռք բերելու և պահելու կասկածանքով ձերբակալվել են Ամբիկ Գևորքյանն ու Հովիկ Աբրահամյանի եղբայրը Հենրիկ Աբրահամյանը։ Քննիչներն անգամ պնդել են, թե այս զինամթերքը կարող էր կապ ունենալ 2008-ի մարտի 1-ին կիրառված զենքերի հետ։ Հետագայում, սակայն, այս վարկածը հերքվել էր։ Մնացել էր գլխավոր հարցը՝ ով է կուտակել այս ռազմապահեստը, ինչ նպատակով և ինչ պատասխան է տալու դրա համար։ Տարիներ տևած քննությունից հետո մոտ 1 ամիս առաջ դատարանը հաստատել է, ապօրինի ռազմամթերքը պատկանել են նախկին վարչապետի եղբորը, իսկ նրանց մտերիմ Գևորքյանը նրան օգնել է դրանք մի վայրից մեկ այլ տեղ տեղափոխել։ Ըստ այդմ Հենրիկ Աբրահամյանն ու Ամբիկ Գևորքյանը դատապարտվել են 2 տարվա ազատազրկման, բայց դատարանի դահլիճից տուն գնացել։ Դատարանը նրանց նկատմամբ համաներում է կիրառել Էրեբունի Երևանի հիմնադրման 2800 ամյակի և Հայաստանի առաջին հանրապետության անկախության 100 ամյակի կապակցությամբ։ Բացի այդ, հաշվի առնվել, որ 67-ամյա Աբրահամյանը նախկինում եղել է ազգային ժողովի պատգամավոր, նրա պատասխանատվությունը և պատիժը մեղմացնող ու ծանրացնող հանգամանքներ չկան։ Աբրահամյանների համագյուղացիները զենքի թեմայով գերադասում էին լռել, առանց կոնկրետ օրինակների պատմում էին նրանց բարեգործությունների, գյուղի համար կատարած լավ գործերի մասին, խուսափելով անդրադառնալ քրեական գործերին, որոնց համաձայն նախկին վարչապետի մերձավորները ապօրինի ճանապարհով են հարստությունը կուտակել։ Ես ձեր տաներին զենք մենքի չեմ հետաքրքրվում։ Ի՞նչ է որոշել բա դատարանը։ Մեղավոր է ճանաչել, բայց Հենրիկ Աբրահամյանը ազատ արձակել։ Դես ի՞նչ եմ ասում։ Այդ զենքերի մասին չէի լսել։ Ստեղ չեմ էլ Ռուսաստանը մեղը։ Չէ, չեմ լսել։ 18 թվին ԱԱԾ-ն եկել մտել էր։ Չէ, դա չեմ լսել։ Առաջ անգամ ձեզնից եմ լսում նման բան։ Ինչ որ պետքա, ում հարցով պետքա եղել մոտիկացնեն, ինչ հարցով պետքա եղել մոտիկացնեն, օգնել են։ Հիմա չգիտեմ ո՞նց, ինչ, բայց դե ես վատը չեմ լսել ամենայն դեպս։ Դեպատես չեմ կարա թվարկեմ ինչեր են արել, ինչեր չեն արել, բայց արել են, գյուղի համար շատ բան են արել։ Չնայած գործում եղել են նախաքնական ցուցմունքներ ու գաղտնալսումների ձայնագրություններ, սակայն դատարանը հաստատված չի համարել, որ Հենրիկ Աբրահամյանն ու Ամբիկ Գևորքյանը գործել են նախնական համաձայնությամբ։ Արդյունքում նրանց ներկայացված մեղադրանքը մեղմացվել է, ինչի հետևանքով էլ հնարավոր է եղել համաներում կիրառել։ Վճիռը հրապարակվել է 1.5 ամիս առաջ։ Գլխավոր դատախազությունը 3 է դրա դեմ բողոք ներկայացրել, երբ հետաքնող լրագրողները մանրամասներ էին հրապարակել աղմկահարույց այս գործ վերաբերյալ։ Վերաքննիչից դատախազությունը խնդրել է վերացնել Առաջինատյանի դատարանի որոշումը, չկիրառել համաներումը և ամբաստանյալներին մեղադրել ավելի ծանր հոդվածով։